որպես ձեռք բերել հավատքը կարծյոք մի ճանապարհ որով էի մենք մեր հոգում կարողանանք բացել հիրավի այս անսահման զորությունը Պողոս Արաքյալը ասում է որ հավատքը լսելուց է իսկ լսելը Քրիստոսի խոսքից Առաքյալի այս խոսքերը նշանակում են, որ հավատքի համար նախ եւ առաջ պետք է որ Աստու ավետարանը ծերմանված լինի մեր հոգում։ Այսինքն այդ ծերմերը գծված լինեն մեր հոգում։ Արանից դրա մենք չենք կարող իմանալ, թե ինչի մասին է հավատքը եւ դեպի ուր է առաջնորդում մեզ հավատքը։ Այս ծերմերը ծերմանելու արվեստը Քրիստոնեության մեջ կոչվում է վարթապետություն, այսինքն հավատքի ուսուցում։ Որևէ որբեսի հավատքը սկզբնավորվի մարդկային հոգում, նախ եւ առաջ պետք է, որ մարդը ուսուցանված լինի ճշմարիտ կամ այսպես կոչված ուղղափառ վարթապետությամբ, այսինքն այն խոսքով, որը ուսուցանում է Սուրբ Եկեղեցին։ Որովհետեւ հավատքը կարող է ամենա կամայական մեկնաբանությունների ընթարկվել։ Ինչի վտանգը այսօր մեծ է աշխարում։ Ամեն ոգ սկսել է խոսել հավատքից։ Եվ ամեն ոգ հավատքը դարձրել է սեփական մեկնաբանությունների եւ կամայական աղավաղումների առարկա։ Ոստի, որբեսի հավատքը ճիշտ կայանա մարդու մեջ, այսինքն դրա հիմքը ճիշտ դրվի մարդու մեջ, որբեսի մենք կարողանանք դրա վրա կառուցել հավատքի ամբողջ կառույցը եթե ուղա пар սուսցում ճշմարիտ հինգ որը կլինի հենց այն անսասան վեմը որի վրա մարդը կարող է կանգնել եւ որոշակի արդեն առակինություններ գործել։ Քրիստոնեական բարթապետությունը Սուրբ Հոգու սրբազան ավանդության անբաժանելի մասն է։ Մենք հավատում ենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի համբարձումից հետո դրա Սուրբ հարությունից 50 օր անց Սուրբ Հոգին իջավ եւ լցրեց Քրիստոսի փրկagorծությամբ ազատագրված առարջությունը լցրեց, ասում են, Քրիստոսի եկեղեցին։ Եվ այս երկրի վրա դրվեց Սուրբ Հոգու կենթանի եւ շարունակական հաջորդականությունը, որը հենց Քրիստոսի եկեղեցու ժառանգությունն է։ Սուրբ Իրենեոսը սքանչելի խոսքեր ունի այս կապակցությամբ, նա ասում է, որ այնտեղ որ Քրիստոսի եկեղեցին է, այնտեղ Աստո Սուրբ Հոգին է։ Եվ այնտեղ, որ Աստո Սուրբ Հոգին է, այնտեղ Քրիստոսի եկեղեցին է։ Ուրեմն Քրիստոսի եկեղեցին ոչ այլ ինչ է, եթե ոչ Սուրբ Հոգու կենթանի ներկայությունը այս աշխարում։ Եվ Սուրբ Հոգին այս աշխարում գտնվելով ինքը շարունակական ուսուցում է տալիս հոգևոր կյանքի։ Այսինքն ոչ միայն մեղնում է այն խոսքերը, որ Քրիստոս է տվել, տալիս է դրանց ճիշտ megenabանությունը, այլ տալիս է շարունակական ուսուցում հոգևոր կյանքի։ Եվ ճշմարիտ վարթապետությունը ուղղակի այդ շարունակական ուսուցման արգասիցն է այս աշխարում։ Սուրբոգին դարեր շարունակ խոսել է մեզ հետ Սուրբ Այրերի միջոցով, բայց առածրել է եկեղեցու վարթապետներին, որովհետև նրանք կարողանան Ավետարանական ճշմարտությունը առանց աղավաղման փոխանցեն մեզ ճշմարիտ megenաբանության փոխանցեն մեզ որպեսի ավետարանի ճշմարտությունը չընթարկվի զանազան աղանդավորական շեղումների ինչի վտանգը հատկապես մեծ է այսօրվա ոչ եկիղեցած կյանքում այսօրվա հասարակության մեջ որ հասարակական միտքը հետս հետե գնալով հոգեզրկվում է դարեր շարունակ եկեղեցու հայրերը մեծ հոգ են տարել հավատացյալ գիտակցությունը զանազան շեղումներից ծերծ պահելու համար նրանք գրել են սքանչելի գրվածքներ, որոնք մեզ համար բացում են ուղափառ հավատքի ճշմարտությունը այսինքն եթե մենք այդ մեկնաբանություններով ենք նայում Սուրբ Գիրքը մենք կարողանում ենք Սուրբ Գիրքը ըմբռնել արդեն ուղափառ հիմքի վրա եւ այս մասին Սուրբ գյուղ Երուսաղեմացին անում է հետևյալ դատողությունները։ Ոսմանպ և պատմութիամբ ստացիր հավatքը եւ պահիր միայն այն հավatքը, որ այստեղ վարթապետված է Սուրբ Եկեղեցուս եւ հաստատված բոլոր Սուրբ գրքերով։ Արդ, որովհետեւ ոչ բոլորը կարող են կարդալ գիրքը, ոմանք տգիտության պատճառով, ոմանք էլ իրենց ներսի տգիտությունը խაფանել չճանալու պատճառով որտեղ որպէսի տեղիտութունից հոգիները չկործանվեն մենք հակիրճ կarczկavorությամբ ամփոփեցինք հваտքի ուսուցումը փութալով կամենում եմ ավելի ուսուսանել ոչ թէ նամակներ գրելով այլ մեծ ուշադրությամբ սրտերի մեջ արձանագրելով զգուշ եղեք դրա մեջ կանխապես հաստատվելով ամուր պահեք սա որպէս pašար դարձնելով ձեր կյանքի ողջ ընթացքում Եվ սրանից բացի այլն չընդունեք, նույնիսկ եթե մենք ինքներս մեր խոսքերը փոփոխելով հակառակն ուսուցանենք, կամ թե մի թշնամի հրեշտակ լուսո կերպարանք առնելով կամենա խաբել ցես, ինչպես ասում է առաքյալը, եթե մենք կամ երկընկից իջած հրեշտակ ավիտարանի ավելին, քան այն, որ մեզանից ստացակ նզովիալ լինի։ Եվ նախ նույն խոսքերի վրա իսկ ամրանալով պահիր մտքումդ հավատքի համար սակայն իր ժամանակին այդ խոսքերի ապացույցը ստասիր սուրբ գրքից ստանալ։ Քանզի հավատքի հաստատունը դրվեց ոչ այնպես, ինչպես հաճո էր մարդկանց, այլ ամբողջ գրքից ամենահարմար խոսքերը հավակված լինելով ամբողջանում են հավատքի հաստատության մեկ վարթապետության մեջ։ Ղոս առաքյալը Կորնթացիներին ուղված երկրորդ թղթում նաև խոսում է Հավատքի աճի մասին։ Եվ Հակոբոս առաքյալը ասում է, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Սա նշանակում է, որ հավատքը միայն այն չէ, որ մենք դավանում ենք ուղղափարդավանություն, խոստովանում ենք ավետարանական ճշմարտությունները։ Հավատքը պետք է ապացուցված լինի մեր կյանքով։ Մենք տեսնում ենք, որ Աբราհամի પરાգայում ասվում է, որ նա հավատաց եւ նրա հավատքը համարվեց նրան արդարություն։ Սակայն ինչպես համարվեց նրան արդարություն այդ հավատքը։ Նախ եւ առաջ նրանով, որ ինքը պատրաստ էր հանուն այդ հավատքի, հանուն առստված Սիրո կատարել ամենամեծ զոհաբերությունը իր կյանքի։ Հրաժարվել իր միակ ворթուց, որին այդքան երկար սպասել էր, եւ նա պատրաստականություն ցույցabերեց։ Սա մի զարմանալի եւ նույնիսկ աննկարագրելի հավատքի տեսակ է՝ զոհաբերել իր ворթուն հանուն իր հավատքի։ եւ հենց այդ հավատքը Աբրահամի համարվեց նրան արդարություն եւ նա եղավ հավատքի նախահայր եւ իր հավատքի համար նրա սերունդները ορթնովեցին եւ աստեյության Աբราհամով արդեն երկրի վրա հաստատվեց հավatքի ժառանգությունը։ Սա սոսկ ֆիզիկական ժառանգություն չէ։ Ինչպես փորձում են այսօր մեկնաբանել շատերը, օրինակ հրյաները, փորձելով ներկայացնել, որ սա գենետիկ որոշակի ժառանգություններ երկրի վրա։ Փողոսարակյալը հստակորեն ցույց է տալիս, որ Աբราհամով երկրի վրա դրվեց հավatքի խիստ որոշակի ժառանգականություն և այն մարդիկ, ովքեր ունեն ճշմարիտ եւ աներկբա հավատք եւ ճշմարտապես ապացուցում են իրենց հավատքը իրենց իսկ գործերով նրանք մտնում են Աբราհամի ժառանգության մեջ եւ ճշմարիտ զավակներն են Աբราհամի Ուրեմն մարդու հավատքը պետք է անպայման ապացուցված լինի նրա գործերով արտահայտված պետք է լինի նրա գործերով այլապես մարդը կարող է մոլորվել եւ մարդը կարող է կեղծավորել Մարդուն կարող է թվալ, որ ինքը ունի հավատք, բայց ինքը իր հոգով հեռու լինի հավատքից։ Եվ հավատքը մարդուս նաև իհարկե պահանջում է մեծամեծ զողություններ, ինչպես որ նկարագրված է ավետարանում։ Ավետարանական շատ պատմություններ կան, որտեղ ցույց է տրված, որ հավատքի ճշմարտությունը ձեր կերելու համար մարդը պետք է գնա մեծամեծ զողությունների։ Նույնիսկ այնպիսի բաների, որ շատ դժվար է մարթու համար այսինքն գրեթե անիրա գործելի է ինչպես տեսնում դես ենք հարուստի հետ այդ երկխոսության ժամանակ երբ հարուստը ցույց տվեց որ ինքը շատ լավ գիտեր Սուրբ Գիրքը եւ որոշակի առակինա գործ կանքով էր ապրում այսինքն փորձում էր իրա գործել Սուրբ Գրքի պատվիրանները բայց Տերը նրան ասաց որ դա բավական չէ որբեսի դու իսկապես կատարյալ լինես գնա վաճառիր քո ոմեցածը եւ վերցրու քո խաչը և հետևից ինձ այսինքն դեր հարուստի արջև դրեց մի ģերխնդիր հոգևոր ճշմարտությունը ձեռք բերելու համար կատարելության հասնելու համար։ Եվ ըստ էությամենք տեսնում ենք, որ ավետարանը յուրաքանչյուր մարդու առաջ դնում է որոշակի ģերխնդիր, որոշակի խիզախումի անհրաժեշտություն։ Առանց դրա հնարավոր չէ մտնել հոգևոր ճարագության մեջ։